Մատնահարդարների բազմերանգ տեսականին կանանցից առաջ այս տղամարդիկ են տեսնում նրանց գործը քիմիական արդյունաբերության բարդ ու նուրբ ճյուղի ապրանքներ ստանալն է։ Հայաստանում պարզվում է եղունգի ոչ միայն սովորական լակ, այլև մասնագիտացված սրահներում հիմա շատ օգտագործվող գերլաքեր են արտադրում։ Հաստոցը արտաքինից փոքրիկ է երևում, բայց իրականում շատ հզոր է, որովհետև 1 ժամ լցնում է մոտավորապես 480-ից 620 հատիկ պրոդուկտ, դա կախված է քանակությունը պրոդուկտի խտությունից։ Կոտայքի այս ձեռնարկությունում պնդում են եղունգի խնամքի նյութեր արտադրող առաջին ու դեռ միակ ընկերությունն են ոչ միայն երկրի, այլև տարածաշրջանի մասշտաբով։ Ապրանքը զրոյից հումքից ստացող երկու գործարան Ռուսաստանն ունի, մնացածը մեր հարևան թե այլ պետություններում ընդամենը պատրաստի լաք են շշալցում։ Այնինչ իրենք Եվրոպայից բերվող բաղադրիչներին անգամ հայկական միներալներ խառնելու թույլտվություն ունեն, նաև միջազգային շուկայում սպառողի համար որակ երաշխավորող լիցենզիաներ։ Մեր ընկերությունը Եվրոպայի համար ունի CPNP սերտիֆիկատը, իսկ ամերիկյանի համար FDA։ Լաբորատոր ամենախիստ փորձակնությունները հաղթարել են արտադրությունն ու վաճառքները մեծացնելու փուլում։ Հենց արձանագրեցին, որ ներքին շուկան փոքր է, ընկերությունում ստեղծած 500 գույնից ավելի եղունգի լաքի, 10-ից ավելի խնամքի միջոցների ու 50-ի կարգի մասնագիտացված նյութերի համար սկսեցին արտահանել ապրանքը, պատմում է Մենոկի մարքեթինգի պատասխանատուն։ Աշխատում ենք ինչպես հայկական տեղական շուկայում, այնպես էլ արտահանում ենք տարբեր ուղություններով։ Այս պահին արտահանում ենք դեպի Ռուսաստան, Ղազախստան, ինչպես նաև մեր երկրորդ բրենդով արտահանում ենք եվրոպական դեպի 3 երկիր՝ Հունաստան, Բելգիա, Գերմանիա, ու նաև արտահանում ենք ԱՄՆ պրոդուկցիայից արտահանում ենք գելլաքերը լոգիստիկ տեսանկյունից, քանի որ ավելի նպատակահարմար է։ Բիզնես գործընկերների պահանջած քանակներն անխափան մատակարարելու համար ձեռնարկությունը պահոստային հզորություն է ձևավորում, ինչի համար դիմել ու այս ամիս կառավարությունից ներկրվող հումքի մաքսատուրքի հետաձգման արտոնություն է ստացել։ Ֆինանսական աջակցության դիմաց խոստացել աշխատատեղերը ներկա 20-ից 40-ի հասցնել, որ կարողանան ապահովել պատվերներն ու ծրագրային թիրախը։ Այս տարվա վերջում պլանավորում ենք, որ արտահանումը լինելու է մեր ընդհանուր շրջանառության մոտ 10%-ը։ Նոր խմբականակ ապրանքի համար լաբորատորիայում արդեն գունային գամային մշակում։ Շուտով պետք է գարուն համար հավաքած ունենանք, ու սա տարվա ամենաթրենդային գույնն է, դեղձագույնը։ Ըստ ժամանակացույցի, մինչև ամենաուշը մարտի վերջ այս ընկերությունը կանանց կառաջարկի եղունգների ևս 5 նոր գույն։ Հերմինե Բաղդասարյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։